իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյանի խոսքով Վրաստանում օմիկրոնի դեպք չի հաստատվել, ինչպես լրագրողներին ասել է Գաբունյան, մի քանի կասկածելի դեպքեր են հետաքննվել, սակայն նոր շտամ չի նկատվել։ Ինչ վերաբերում է առողջապահության նոր նախարարին, Գաբունյան ասաց, որ դեռ չգիտի թե ով է լինելու։ Հարցին թե ինքը կմնա փոխնախարարի պաշտոնում, Թամար Գաբունյան ասաց, դեռ վաղ է այդ մասին խոսել, կսպասենք նոր նախարարին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի Նովորբելյանի պալատում հյուրընկալել էր քաղաքական ուժերի առաջնորդներին և ներկայացուցիչներին, իր ելույթում բացատրել է, թե ինչպես է պատկերացնում ազգային համերաշխության գործընթացը, որը մտադիր է առաջնորդել։ Սա նախնական գործընթաց է, և ես ուզում եմ ասել, որ չունեմ նախապես մշակված վերջնական պլան, սա բաց գործընթաց է, որում պետք է ներգրավվի յուրաքանչյուրը, և այս գործընթացի առաջին փուլը պիտի լինի միմյանց լսելը, ասել է Զուրաբիշվիլին։ Նա նաև նշել է, որ գործընթացի նկատմամբ հնարավոր է թերահավատ լինի, ինչը սակայն բնական է համարում։ Առկա արձագանքներն ապացուցում են, որ այս հարցն ակտուալ է բոլորի համար, բայց բոլորը տարբեր ելքեր են տեսնում։ Սակայն այն, որ հիմա հաշտեցման ժամանակն է, համաձայն է թե հասարակությունը, թե քաղաքական ուժերը, նշել է նախագահը, հավելելով, որ գործընթացը պետք է լինի թափանցիկ և դրանում պետք է ներգրավվեն բոլորը։ Վրաստանում ապատեղեկատվության մասշտաբների մեծացման և փաստերի ստուգման կապակցությամբ տեղի ունեցավ մեդիագրագիտություն նախագծի փակումը։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները և նախագծի նախաձեռնողները խոսեցին COVID-19 համաճարակի ընթացքում ներքին կամ արտաքին ուժերի կողմից սոցցանցերում տարածված կեղծ լուրերի և քարոշչության մասին, ինչը զգալիորեն նվազեցրեց վստահությունը հանրային առողջության և պատվաստումների գործընթացների նկատմամբ։